Մեր շրջանում կրկին գլխավոր խնդիրը կապված արոտավայրերի հետ։ Վերջինների սակավությունը իր հետ բերում է անհանգստություն բնակիչների շրջանում։ Կորոնավարակի պատճառով բազում արտագնա աշխատանքների մեկնող անձինք տան են։ Պետք է ի վերջո ապրել, սակայն ինչպես, եթե արոտավայրերի սակավություն կամ անասուններին առածեցնելու համար պայմանները բացակայում են։ Խնդիրը, որին պետք է տրվի լուծում, այժմ էլ հերթը Գանձագյուղին է, գյուղում ապրող բնակիչները բարձրաձայնում են վերևում նշված խնդրի մասին։ Ինչպես վարվել, կան արդյոք տարբերակներ, դիտենք տեսանյութում։ Արոտը սաղ, թուրքերը զավթիլին, ապրանքին արոտ չկա, ես կանձացի եմ, մեր հողերը իստակ զավթիլին, ոչխարին ջուր չկա, մալին ջուր չկա, արենտի հետի կսին, արենտին հետին իստակ զավթացի, սաղ հողերը գորուղ են թերի, ապրանքը ճաշտիկ է, հնար չկա, իստեղա դերելի չին, ես ոնք մենակ Աշտոնին սրան քուքան գսեն ծայն դավեք ամեն ինչ լավ գալի ծայնը դավինք ոչ մի լավ բան չեղավ ապրանքը ճաշտիկ է կանձավ 1000 տենդես ուտունի 1000 տենդես ուտան 2-4-5000 ջան ոշխար կա մալ կա ճաշտինգ է տնար չկա ջուր չկա իստակ զավթելին վեր է զավթի վեր որ այստեղ աշխատիկ է դոնց ղեկավ է դոնց թախումները հասկնաս կե Մեկը հորքուրի տղա է, մեկը մորքուրի տղա է, սդեն չոբան գլին, տանին գորուղը տենին գը, եդեվա թուրքին գը ծախին, ինդյեն թուրքին, կարնի մի 10-20,000 լարի, խոլոք ծախին գը, բա պալիք չան, վարրիլինք, 72 տարեկան մարդիմ, աբրանք կպայիմ, որ էդով աբրինք,